Այսպիսով, ինչ երեկ տեղի ունեցավ Գորիսում։ Ալմլուրի տեղեկությունների համաձայն՝ Գորիսում միջադեպի հետևանքով նռնակի պայթյունից վիրավորում ստացած անձը Արսեն Երեմյանն է։ Վերջինիս դեպքի ժամանակ եղել է Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանի վարորդի Արենի հետ։ Արսեն Երեմյանը Առուշ Առուշանյանի մոտ ընկերն է։ Հայտնել էինք, որ Ալմլուրի տեղեկությունների համաձայն՝ Գորիսի քաղաքապետի վարորդ Արենը իր հարազատների հետ կենցաղային հարցերի հետ կապված տարիների վեճ է ունեցել։ Մասնավորապես, Առուշ Առուշանյանի վարորդը Արենը, որ ազգական Վարուժան Յոլյանի հետ պապական առանձնատունը կիսելու շուրջ տարիներ շարունակ կոնֆլիկտ են ունեցել, անգամ առանձնատան հարցով գործը հասել է դատարան, սակայն կողմերը չեն սպասել դատարանի որոշմանը, և առանձնատունը կիսելու թեման այնքան է խորացել ազգականների հետ, որ բանը հասել է կռվին ու միջադեպի ժամանակ նռնակ են նետել, և երկու հոգի՝ Գորիսի քաղաքապետի վարորդ Արենը և նրա ազգական Վարուժան Յոլյանը, մահացել են։ Ավելի ուշ Ալմլուրի տեղեկությունները ներքին գործերի նախարարությունից հաստատեցին, որ Գորիսում, ըստ նախնական տեղեկությունների, նռնակի պայթյունի հետևանքով կա երկու զոհ, մեկ վիրավոր։ Քննչական կոմիտեից Ալմլուրին հայտնել էին, որ դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նշենք, որ դեպքի մասին ահազանգ ստացել էր 24 News-ը։ Լրատվականը նշել էր, որ Առուշ Առուշանյանի վարորդը միջադեպի ժամանակ մահացել է։